8 երիտասարդ ոստիկան որոշեցին, որ հին օրենքներն այլևս չեն գործում։ Նրանք քրեական հեղինակության դուստրը քարշ տվեցին բաժանմունքի պահեստասենյակ և արեցին նրա հետ այն ամենը, ինչ ուզում էին։ 8-ն էլ հերթով նկարահանում էին հեռախոսներով ու ծիծաղում։ Նրանք կարծում էին, որ նրա հայրը վառված թոշակառու է, ով վաղուց ոչինչ չի որոշում։ Մեկ ամիս անց բոլոր 8-ը պառկած էին Դիլիջանի անտառի տարբեր ծայրերում, առանց ատամների, առանց մատների և առանց որևէ շանսի, որ նրանց երբևէ կգտնեն։ Սա պատմություն է այն մասին, թե ինչպես նրանք հայտնվեցին այնտեղ։ Զանգը հնչեց գիշերվա ժամը 3-ին։ Տիգրան Ստեփանի Գրիգորյանը լսափողը վերցրեց երկրորդ զանգից հետո։ Նա չէր քնում, 62 տարեկանում քունը ընդհատումներով է գալիս։ 90-ականներին նրան անվանում էին Գոր։ Նա 7 տարի իր ձեռքում էր պահել Շենգավիթը, հետո հեռացավ գործերից, օրինականացրեց բիզնեսը, երկրորդ անգամ ամուսնացավ, ունեցավ դուստր, Ալիսային, իր միակ լույսին։ Լսափողում ծանոթ ձայն էր։ Տիգրան Ստեփանիչ, կենտրոնի բաժնից Վազգենիչն է։ Վազգենիչն այն ոստիկաններից էր, ովքեր փող էին վերցնում և պահում էին իրենց խոսքը։ Եթե նա զանգում է գիշերվա 3-ին, ուրեմն սարսափելի բան է պատահել։ Խոսիր։ Ձեր դուստրը ձերբակալել են 4 ժամ առաջ, պահել են ոչ թե խցում, այլ տեսակավորման պահեստասենյակում, այնտեղ 8 հոգի կային, բոլորն օպերներ էին։ Նրանք արեցին նրա հետ այն, ինչ անում են այն աղջիկների հետ, որոնց պաշտպանող չկա։ Գրիգորյանը լռում էր։ Բոլոր 8-ն էլ հերթով նկարահանում էին հեռախոսներով։ Դադար։ Նա հիմա թիվ 12 հիվանդանոցում է, վերակենդանացման բաժանմունքում, բժիշկներն ասում են կապրի։ Անունները։ Գրիգորյանի ձայնը հանգիստ էր, այդպես է հնչում այն մարդը, որի ներսում ինչ-որ բան ընդմիշտ մահացել է։ Գրեք։ Ավագ լեյտենանտ Դավիթ Քոչարյան, գլխավորը, նա է կազմակերպել։ Լեյտենանտներ՝ Արտյոմ Սարգսյան, Մհեր Դավթյան, Պետրոս Մելիքյան։ Սերժանտներ՝ Գարիկ Խաչատրյան, Ռոբերտ Շիրինյան, ստաժորներ՝ Արամ Վարդանյան և Կարեն Նավասարդյան։ Ինչու նրանք գիտեին, թե ում դուստր է։ Քոչարյանը պարծենում էր, որ Գոռը վաղուց հանձնվել է, որ կարելի է անտատիժ դիպչել նրա ընտանիքին, ուզում էին ապացուցել, որ ժամանակները փոխվել են։ Գրիգորյանը ցած դրեց լսափողը։ Նա անշարժ նստեց 10 րոպե նայելով մթությանը։ Հետո վեր կացավ, մոտեցավ չհրգիզվող պահարանին։ Ներսում դրված էր Մակարովը, որը նա չէր հանել 7 տարի։ 8 փամփուշտ պահունակում, 8 հոգի, 8 փամփուշտ։ Բայց փամփուշտները չափազանց արագ են, չափազանց գթասիրտ։ Նա հանեց հեռախոսը։ Մսագործ, Գոռն է, արթնացիր, գործ կա։ 2 ժամ անց Գրիգորյանի ամարանոցում հավաքվեցին 5-ով։ Ինքը Գրիգորյանը սեղանի գլխին, Մսագործ Սերոբ Բաբայան, 54 տարեկան, նախկին ռազմական վիրաբույժ, հետո դաշտային բժիշկ պատերազմում։ Նրա ձեռքերը զարմանալիորեն փափուկ էին այն մարդու համար, ով գիտեր այնպես անել, որ ցավը ժամեր տևեր։ Հետախույս Դավիթ Հարությունյան, 48 տարեկան, քրեական հետախուզության նախկին օպեր, կարողանում էր գտնել մարդկանց ցանկացած մարդու ցանկացած վայրում։ Ստվեր Արեն Հակոբյան, 39 տարեկան, ներթափանցման մասնագետ, կարող էր մտնել ուր ասես և դուրս գալ աննկատ։ Մուրճ Հովանես Դարփինյան, 45 տարեկան, 120 կիլոգրամ, չգիտեր խղճահարություն բառը։ Բոլոր 4-ն աշխատել էին Գոռի հետ 90-ականներին։ Բոլոր 4-ն էլ եկել էին առաջին իսկ զանգով։ Գրիգորյանը սեղանին դրեց անուններով թերթիկը։ Դստերս բռնաբարել են 8 ոստիկան։ Նա վերակենդանացման բաժանմունքում է։ Բժիշկներն ասում են ֆիզիկապես կապակինվի, բայց ես տեսա նրա աչքերը, այնտեղ այլևս ոչինչ չկա։ Նա հայացքով շրջանցեց իր մարդկանց։ Ով ուզում է գնալ, դուրս եկեք հիմա։ Ոչ ոք չշարժվեց։ Մսագործը վերցրեց ցուցակը։ 8։ Նրանք կցրվեն հենց հասկանան, որ որսն սկսվել է, ուրեմն աշխատում ենք արագ, պատասխանեց հետախույզը։ 3 օր առավելագույնը, հետո կթաքնվեն կամ պաշտպանություն կստանան։ Սրանք պաշտպանություն չեն ստանա, ասաց Գրիգորյանը։ Նրանք ինքնուրույն են աշխատում, ոչ պաշտոնական խումբ է։ Թալանում են բարիգներին, շորթում են վաճառողներին, զվարճանում են նրանց հետ, ովքեր չեն կարող պատասխանել։ Շնագայլեր, ասաց Մուրճը։ Ճիշտ այդպես, եւ որպես շնագայլերի կոչնչացնենք նրանց։ Գրիգորյանը բացեց քարտեզը։ Հետախույս, հասցեներ, մեքենաներ, սովորություններ, գրաֆիկներ։ Մինչև երեկո կանեմ։ Ստվեր, հասցեներից հետո մտնում ես առաջինը, նայում ես,
Զեկուցում։ Հասկացա։ Մուրճ։ Ինձ հետ ես լինելու գրոհի ժամանակ միշտ։ Գրիգորյանը շրջվեց դեպի մսագործը։ Սերոբ, քեզ հատուկ աշխատանք կա։ Նրանցից յուրաքանչյուրը պետք է մարմնի բոլոր բջիջներով հասկանա, թե ինչ է արել եւ ինչու է մեռնում։ Մսագործը գլխով արեց։ Որքան ժամանակ յուրաքանչյուրի համար։ Այնքան, որքան պետք է։ Գրիգորյանը նստեց։ Մեկ պայման, դիակները երբեք չեն գտնի։ Դրանք պարզապես կանհետանան։ Դրանց մայրերը կսպասեն մինչև ծերություն։ Ոչ ոք չի իմանա ճշմարտությունը։ Ոչ ոք գերեզման չի ունենա։ Նա նայեց պատուհանից դուրս։ Լուսաբացը ներկում էր երկինքն արյան գույնով։ Նրանք ուզում էին ապացուցել, որ ժամանակները փոխվել են, որ գոռը ոչ մեկն է։ Ձայնը դարձավ խուլ։ Նրանք սխալվեցին։ Ալիսան պարկած էր առանձին հիվանդասենյակում, 4-րդ հարկում։ Դրան մոտ պահակներն էին, երկուսը սևերով։ Գրիգորյանը կողքին նստած էր արդեն 3 ժամ։ Նա չէր խոսում, չէր լացում։ Պարզապես դատարկ աչքերով նայում էր առաստաղին։ Նա 22 տարեկան էր, սովորում էր իրավաբանականում, ուզում էր պաշտպանել մարդկանց։ Գրիգորյանը բռնել էր նրա ձեռքը, սառն էր։ Ես կգտնեմ նրանց, ասաց նա կամաց։ Բոլորին մինչև վերջին մարդը։ Նա չպատասխանեց, նույնիսկ գլուխը չշրջեց։ Միջանցքում սպասում էր հետախույզը, թղթապանակով։ Բաներ կան։ Քոչարյանը ապրում է Շենգավիթում, Վարձով բնակարան է, ամուսնացած չէ, ընկերուհի ունի, գալիս է երեքշաբթի օրերը, այսօր երեքշաբթի է, առաջ գնանք։ Սարգսյանն ու Դավթյանը միասին են վարձում, ուսումնարանի ընկերներ են, Մելիքյանը ապրում է ծնողների հետ Մալաթիայում, Խաչատրյանն ու Շիրինյանը ընտանիք ունեն, բայց հաճախ գիշերում են կանանց մոտ, Վարդանյանն ու Նավասարդյանը ՆԳՀ հանրակացարանում են։ Հետախույզը լռեց։ Խնդիր կա։ Քոչարյանը արդեն գիտի։ 2 ժամ առաջ զանգել է մյուսներին։ Գիտեն, որ ես եմ, կռահում են, բայց առայժմ չեն փախչում։ Կարծում են, որ դու ծերուկ ես, որ առավելագույնը դիմում կգրես։ Գրիգորյանը առաջին անգամ 1 օրվա ընթացքում ժպտաց։ Կսկսենք Քոչարյանից այսօր գիշեր, թող մյուսները տեսնեն, թե ինչ է լինում։ Ստվերը արդեն հետևում է։ Քոչարյանը տանն է, մենակ։ Հենց ընկերուհին գնավատնում ենք, կամ եթե չգա։ Գրիգորյանը նայեց ներքևում փռված քաղաքը։ Նրանք ուզում էին, որ ժամանակները փոխվեն։ Նա սեղմեց բռունցքը։ Դրանք կփոխվեն։ Քոչարյանի ընկերուհին այդպես էլ չեկավ։ Երեկոյան 11:00-ին պարզ դարձավ, նա մենակ է լինելու ողջ գիշեր։ Ստվերը զեկուցեց ռացիայով։ Օբյեկտը բնակարանում է, 2-րդ հարկ, պատուհանները դեպի բակ։ Սենյակի լույսը վառվում է, հեռուստացույցը միացված է։ Ներքևի հարևանները գնացել են, վերևում խուլ պարավ է, մուտքը դատարկ է։ Գրիգորյանը նստած էր մեքենայում, 2 թաղամաս այն կողմ։ Կողքին մուրճներ, հետևում մսագործը, սև պայուսակով։ Մտնում ենք։ Ստվերը բացեց շքամուտքի դուռը 4 վայրկյանում։ Կողպեքը նույնիսկ չճարարած։ Նրանք բարձրացան 2-րդ հարկ անձայն, ինչպես ստվերներ։ Քոչարյանի դռան մոտ ստվերը կանգ առավ, ականջ դրեց։ Ներսից խոսում էր հեռուստացույցը, ինչ-որ թոք-շոու։ Նա հանեց բանալիները, աշխատեց 30 վայրկյան։ Չրխկոց։ Մուրճը մտավ առաջինը։ Քոչարյանը նստած էր բազմոցին, կիսավարտիքով ու մայկայով, գարեջուր էր խմում։ Նա հասցրեց միայն շրջել գլուխը, մուրճը խփեց նրա քունքին, կարճ, հստակ։ Մարմինը թուլացավ։ Մաքուր է, ասաց մուրճը։ Գրիգորյանը մտավ բնակարան, նայեց շուրջը։ Տիպիկ ամուրիի որջը, կեղտոտ ամաններ, դատարկ շշեր, ցրված հագուստ։ Սեղանին դրված էր հեռախոսը։ Գրիգորյանը վերցրեց այն։ Գաղտնաբառը։ Մսագործը մոտեցավ Քոչարյանին, ով սկսում էր ուշքի գալ, բռնեց նրա ճկույթից։ Ճրթաց։ Քոչարյանը ճչաց։ Մուրճը փակեց նրա բերանը ափով։ Հեռախոսի գաղտնաբառը, կրկնեց Գրիգորյանը։ 4-0։ Գրիգորյանն ապաբլոկավորեց հեռախոսը, բացեց պատկերասրահը։ Այն ինչ նա տեսավ, ստիպեց նրան քարանալ։ Տեսանյութ էր, շատ տեսանյութ էր։ Ոչ միայն Ալիսան, այլ ուրիշ աղջիկներ ևս։ Շատ երիտասարդ։ Ոմանք արտաքինից 17-ից ավել չէին լինի։ Նա թերթեց առաջ, լուսանկարներ, նամակագրություններ, պարծենկոտություն։ Քանիսն են եղել, հարցրեց Գրիգորյանը, հանգիստ։ Քոչարյանը լռում էր։ Մուրճը բաց թողեց նրա բերանը։ Չեմ հիշում, շատերն են եղել։ Դա պարզապես զվարճանք էր։ Զվարճանք։ Գրիգորյանը դրեց հեռախոսը գրպանը։ Մսագործ, նա քոնն է մինչև առավոտ։ Ես ուզում եմ իմանալ ամեն ինչ, բոլոր աղջիկների անունները, ով է էլի մասնակցել, ով է ամեն ինչ ծածկել։ Մսագործը բացեց իր պայուսակը։
Քոչարյանը տեսավ պարունակությունը եւ սկսեց ցնցվել։ Ոչ, սպասիր, ես ամեն ինչ կասեմ։ Ամեն ինչ կասեմ հիմա։ Կասես, համաձայնեց մսագործը, բայց ոչ հիմա։ Նախ դու կզգաս այն, ինչ զգացել են նրանք։ Գրիգորյանը շրջվեց դեպի ելքը։ Մուրճ, մնա նրա հետ, օգնիր, եթե պետք լինի։ Նա դուրս եկավ բնակարանից, աստիճանը հարթակին ծխեց, ձեռքերը չէին դողում։ Ներսում դատարկ ու սառն էր, ինչպես սառցախցիկում։ Ներքևից սկսեց լսվել ճիչ, հետո ընդհատվեց, երևի փակեցին բերանը։ Գրիգորյանը ծխեց, վերջացրեց եւ իջավ մեքենայի մոտ։ Հետախույզը սպասում էր ղեկի մոտ։ Պատրաստ է, սկսվեց։ Ինչ կա մյուսների մասով։ Սարգսյանն ու Դավթյանը տանն են միասին, բնակարանը ավանում է։ Մելիքյանը ծնողների մոտ է Մալաթիայում, Խաչատրյանն այսօր գիշերում է Սիրուհու մոտ Նոր Նորքում, Շիրինյանը տանն է, կնոջ եւ երեխայի հետ։ Իսկ ստաժորները հանրակացարանում, բայց հետաքրքիր բան կա։ Նավասարդյանը մի ժամ առաջ գնացքի տոմս է առել։ Վաղն առավոտյան ժամը 6-ին մեկնում է Գյումրի։ Գրիգորյանը քմծիծաղեց։ Արդեն փախչում են։ Ուրեմն Քոչարյանը հասցրել է նրանց զգուշացնել։ Կարծես թե Վարդանյանն էլ է դեսուդեն ընկնում։ Զանգել է մորը Վանաձոր։ Ասել է, որ կգա հանգստյան օրերին։ Նրանք մտածում են, որ կհասցնեն թաքնվել։ Գրիգորյանը նայեց ժամացույցին։ Գիշեր է։ Նավասարդյանը մեկնում է 6-ին։ Ուրեմն 5-ին պետք է կայարանում լինի։ Կդիմավորենք նրան այնտեղ։ Իսկ Սարգսյանն ու Դավթյանը վաղը ցերեկը։ Թող նախ իմանան Քոչարյանի մասին, թող նյարդայնան։ Հետախույզը գլխով արեց։ Ուզում ես, որ նրանք վախենան։ Ես ուզում եմ, որ նրանք չքնեն, որ ցնցվեն ամեն մի ձայնից, որ հասկանան մահը գալիս է եւ այն չի շտապում։ Մսագործը ավարտեց առավոտյան ժամը 4-ին։ Մուրճը դուրս բերեց Քոչարյանին բակ, գցեց բեռնախցիկ։ Այն, ինչ մնացել էր ավակ լեյտենանտից, արդեն քիչ էր հիշեցնում մարդու։ Նա ամեն ինչ պատմեց, զեկուցեց մսագործը, սրբելով ձեռքերը խոնավ անձեռուցիկով։ Աղջիկները 14-ն են եղել վերջին 1 տարում, Ալիսան վերջինն է։ Նրանցից 3-ին նկարահանել են տեսանյութով եւ շանտաժի ենթարկել հետո։ Փող, ծառայություններ, ով է տանիք կանխում։ Ոչ ոք, նրանք ինքնուրույն են աշխատել։ Քոչարյանը համոզված էր, որ անձեռնմխելի է։ Մտածում էր ոստիկաններն իրենցիններին չեն հանձնում։ Գրիգորյանը գլխով արեց։ Նա դեռ ողջ է։ Հազիվ հազ, 2 ժամ առավելագույնը։ Լավ, գնում ենք Ջրվեժի քարանխ, այնտեղ տեղ կա։ Ջրվեժի քարհանքը լքված էր խորհրդային տարիներից։ Խորը, մացառապատ, հատակին սև ջրով տեղացիները շրջանցում էին այն։ Լուրեր էին պտտվում, որ այնտեղ դեռ 90-ականներին մարդկանց էին ջրասույզ անում։ Լուրերը ճշմարտություն էին։ Գրիգորյանը կանգնած էր եզրին եւ նայում էր, թե ինչպես է մուրճը արմատուրա կապում Քոչարյանի մարմնին։ Քոչարյանը դեռ ողջ էր, աչքերը բաց էին, շուրթերը շարժվում էին, բայց ձայներ չկային։ Մսագործը հոգ էր տարել, որ նա չկարողանա բղավել։ Գրիգորյանը մոտեցավ նրան, կքանստեց։ Դու ուզում էիր ապացուցել, որ ես ոչ մեկն եմ, որ կարելի է դիպչել իմ ընտանիքին։ Ահա քո պատասխանը։ Նա ոտքի կանգնեց։ Ջրասույզ արեք։ Մուրճը հրեց մարմինը ջուրը։ Քոչարյանը սուզվեց հատակը բաց աչքերով։ 1, ասաց Գրիգորյանը։ Մնացին 7։ Կայարանն առավոտյան 5-ին գրեթե դատարկ էր։ Մի քանի անտուններ նստարաններին, հավաքարանը դույլով, քնկոտ ոստիկան մուտքի մոտ։ Նավասարդյանը հայտնվեց առանց շնչակտուր լինելու, երիտասարդ, 23 տարեկան, նիհար, նյարդային, նա քարշ էր տալիս մեծ սպորտային պայուսակ եւ անընդհատ հետ էր նայում։ Նրան սպասում էին կարամատույցի մոտ։ Ստվերը մոտեցավ հետևից։ Կարեն։ Նավասարդյանը շրջվեց։ Նույն վարքյանին մուրճը բռնեց նրա արմունկից։ Մի խլվլա, գնացինք։ Ինչ, ովքեր եք, ես ոստիկան եմ, ես մենք գիտենք, թե ով ես դու, ասաց Ստվերը։ Հենց դրա համար ենք մենք այստեղ։ Նրանք դուրս բերեցին նրան ծառայողական ելքով։ Ավտոկայանատեղիում սպասում էր մքեցված ապակիներով մեքենան։ Նավասարդյանին հրեցին հետևին նստատեղին։ Այնտեղ նստած էր Գրիգորյանը։ Գիտես, թե ով եմ ես։ Նավասարդյանը գունատվեց։ Նա գիտեր։ Ես չի ուզում, ինձ ստիպեցին, Քոչարյանն ասաց, որ պետք է։ Քոչարյանն այլևս ոչինչ չի ասի։ Գրիգորյանը նայում էր նրան հանգիստ։ Դու 1 շանս ունես, պատմիր ինձ ամեն ինչ, ով, երբ,
Որտեղ։ Բոլոր 14 աղջիկների մասին։ Բոլոր մանրամասները։ 14։ Նավասարդյանը սկսեց դողալ։ Ես բոլորի մասին չգիտեի, ես միայն 2 անգամ եմ եղել, ինձ 1 ամիս առաջ են վերցրել։ Գրիգորյանը հանեց Քոչարյանի հեռախոսը, միացրեց տեսանյութը։ Սա դու ես։ Էկրանին Նավասարդյանն անում էր այն, ինչի համար բանտում դանդաղ սպանում են։ Ստաժորը փակեց աչքերը։ Այո, դա ես եմ։ Գրիգորյանը պահեց հեռախոսը։ Հասցեներ։ Որտեղ են հիմա մյուսները։ Ինչ գիտես ասա։ Նավասարդյանը խոսեց 20 րոպե, խառնիխուռն, խեղդնելով բառերից։ Նա պատմեց հանդիպման վայրերի մասին, սխեմայի մասին, այն մասին, թե ինչպես էին ընտրում զոհերին, այն աղջիկների մասին, ովքեր լռում էին, որովհետև վախենում էին, նրանց մասին, ովքեր փորձում էին բողոքել ու ստանում էին ել ավելի վատը։ Գրիգորյանը լսում էր լուռ։ Երբ Նավասարդյանն ավարտեց, մեքենայում լռություն տիրեց։ Դուք ինձ բաց կթողնեք, շշնջաց ստաժորը։ Ես չէ որ ամեն ինչ պատմեցի։ Գրիգորյանը նայեց նրան։ Դու այնտեղ էիր։ Դու դա արեցիր իմ դստեր հետ։ Դու նկարահանեցիր հեռախոսով։ Նա բացեց դուռը։ Մսագործ, նա քոնն է։ Նավասարդյանը ճչաց։ Ճիճն ընդհատվեց, երբ մուրճը խփեց նրա կողորթին։ Նրան տանում էին նույն քարհանքը։ Ճանապարհին Գրիգորյանը նայում էր պատուհանից եւ մտածում. երկուսը պատրաստ են։ Նավասարդյանը տեղեկություն տվեց։ Սարգսյանն ու Դավթյանն ապրում են միասին։ Կարելի է վերցնել երկուսին միանգամից։ Մելիքյանը ծնողների մոտ է, սա ավելի բարդ է։ Խաչատրյանն ու Շիրինյանն ընտանեկան են, պետք է զգուշ լինել։ Վարդանյանը պատրաստվում է Վանաձոր։ 7-ը մնացել են։ Հեռախոսը զանգեց, հետախույզն էր։ Նորությունները վատն են։ Խոսիր։ Ինչ որ մեկն ինֆորմացիա է արտահոսել։ Բաժանմունքի պահեստասենյակում գիտեն, որ Քոչարյանն անհետացել է, սկսել են փորփրել։ Առայժմ հանգիստ է, բայց շուտով աղմուկ կբարձրացնեն։ Թող փորփրեն, նրանք ոչինչ չեն գտնի։ Դա դեռ ամենը չէ։ Մելիքյանը մի ժամ առաջ դուրս է եկել ծնողների տանից, նստել մեքենան եւ սլացել հարավ։ Իմ մարդիկ կորցրել են Վրաստանի սահմանի մոտ։ Գրիգորյանը սեղմեց ատամները։ Ուր է գնում։ Հնարավոր է Վրաստան։ Սահմանը 6 ժամից է, եթե հատի հանելը բարդ կլինի։ Գրիգորյանը մտածեց 3 վայրկյան։ Ոտքի հանեք մարդկանց սահմանին։ Մենք դեռ կապեր ունենք Բագրատաշենում։ Կան, հին, բայց աշխատող։ Թող փակեն անցակետերը։ Մելիքյանը չպետք է փախչի։ Կանեմ։ Գրիգորյանը պահեց հեռախոսը։ Մեկը վազեց, ասաց նա մուրճին։ Դա լավ է, ուրեմն մյուսներն էլ շուտով կվազեն, իսկ վազող հորսը բռնել ավելի հեշտ է։ Մուրճը քմծից առեց, ինչպես 90-ականներին։ Ինչպես 90-ականներին, համաձայնեց Գրիգորյանը։ Միայն այն ժամանակ մենք ավելի երիտասարդ էինք։ Մեքենան թեքվեց դեպի քարհանք։ Նավասարդյանն արդեն չէր բղավում։ Նա պարզապես քարացած աչքերով նայում էր սրահի առաստաղին։ 2, ասաց Գրիգորյանը, երբ մարմինը գնաց ջրի տակ։ Մնաց 6-ը։ Լուսաբացը ներկեց երկինքը վարդագույնով։ Նոր օր եւ նոր որս։ Սարգսյանն ու Դավթյանն ապրում էին հին Խրուշչովկայում Ավանում։ 3-րդ հարկ անկյունային բնակարան։ Պատուհանները նայում էին դեպի ամայի տարածք, մոլախոտերով ծածկված։ Ըստվերը հետևում էր նրանց առավոտվանից։ Երկուսն էլ տանն են, զեկուցեց նա հեռախոսով։ Ոչ մի տեղ դուրս չեն եկել, վարագույրները քաշած են, կարծես թե խմում են։ Գրիգորյանը նստած էր մեքենայում 2 թաղամասային կողմ։ Նրանք արդեն գիտեն Քոչարյանի մասին, պետք է իմանան։ Սարգսյանը նրան զանգել է 6 անգամ առավոտվա ընթացքում, առանց պատասխանի, հետո զանգել է բաժանմունք։ Դրանից հետո նրանք փակվել են եւ սկսել օղի լակել։ Սպասում են, որ իրենց հետևից կգան։ Կարծես թե, բայց դուրս գալ վախենում են։ Գրիգորյանը նայեց ժամացույցին։ Կեսօր է։ Հարևանները։ Ձախից դատարկ բնակարան է, վերանորոգվում է։ Աչից ծեր ունի, գնացել է խանութ 20 րոպե առաջ։ Վերևում երիտասարդ զույգ է, երկուսն էլ աշխատանքի են մինչև երեկո։ Ներքևում ոչ ոք չկա, մաքուր է։ Գրիգորյանը դուրս եկավ մեքենայից։ Մուրճ, մսագործ, ինձ հետ, ստվեր, մնում ես դրսում հսկելու։ Նրանք մտան շքամուտք։ Վերելակը չէր աշխատում, բարձրացան աստիճաններով։ Դռան մոտ Գրիգորյանը կանգ առավ, ականջ դրեց։ Ներսից լսվում էին ձայներ, հարբած, նյարդային։ Ես քեզ ասում եմ, պետք է թռնել։ Քոչարյանը չի պատասխանում, ուրեմն վերջ, ուրեմն մեզ հանձնել են։ Ուր թռնենք, ես փող չունեմ,
ու փաստաթղթերս բաժնում են մնացել։ Ուրեմն նստիր ու սպասիր մինչև քո հետևից գան, ես չեմ պատրաստվում։ Գրիգորյանը գլխով արեց մուրճին։ Ոտքի հարվածը կոտրեց դուռը առաջին իսկ անգամից։ Սարգսյանը կանգնած էր սենյակի մեջտեղում, ուղու շիշը ձեռքին։ Դավթյանը նստած էր բազմոցին, երկուսն էլ քարացան։ Մուրճը ներս թռավ առաջինը, հարված Սարգսյանի ջնոտին, նա ընկավ հատակին, շիշը կոտրվեց, օղին թափվեց լինոլեումի վրա։ Դավթյանը փորձեց ոտքի կանգնել, բայց Գրիգորյանը արդեն կանգնած էր նրա վրա։ Նստիր։ Ձայնը հանգիստ էր, դա ավելի շատ էր վախեցնում, քան գոռոցը։ Դավթյանը հետ նստեց, նրա դեմքը մոխրագույն դարձավ։ Դու գոռն ես։ Գրիգորյանը չպատասխանեց, նա զննեց սենյակը, տիպիկ որջը, կեղտ, դատարկ շշեր, ծխախոտի մնացորդներ հատակին, պատին կիսամերկ աղջկապաստառ, սեղանին երկու հեռախոս, նա վերցրեց երկուսն էլ։ Գաղտնաբառերը, Դավթյանն անմիջապես ասաց, Սարգսյանը լռում էր, մուրճը ևս մեկ անգամ խփեց նրան։ 7, 3, 1 Գրիգորյանը բացեց պատկերասրահները, նույնը ինչ Քոչարյանի մոտ, տեսանյութ էր, լուսանկարներ, նամակագրություններ։ Նա գտավ Ալիսա անունով թղթապանակը, բացեց, նայեց 30 վայրկյան, դեմքը չփոխվեց, բայց նրա աչքերում ինչ-որ բան այնպիսին դարձավ, որ Դավթյանը կաղկանձեց և շրջվեց։ Գրիգորյանը պահեց հեռախոսները գրպանը։ Որտեղ է Մելիքյանը։ Չգիտեմ, նա մեկնել է։ Ուր։ Չգիտեմ, երդվում եմ, նա ոչ մեկի չի ասել։ Գրիգորյանը շրջվեց դեպի Սարգսյանը, ում մուրճը բռնել էր մազերից։ Իսկ դու, Սարգսյանը թքեց արյունը։ Գնա գրողի ծոցը ծերուկ, մտածում ես, որ քեզ սա ներվելու է։ Մենք ոստիկաններ ենք, մեզ համար թիկունք կկանգնեն։ Դու դիակ ես։ Գրիգորյանը մոտեցավ նրան։ Քոչարյանն էլ էր այդպես մտածում։ Գիտես որտեղ է նա հիմա։ Նա խոնարհվեց Սարգսյանի ականջին։ Քարհանքի հատակին արմատուրայով որպես խարիսխ։ Եվ դու էլ այնտեղ կլինես։ Հարցը միայն այն է, ողջ թե մեռած։ Սարգսյանը գունատվեց։ Մսագործ, ասաց Գրիգորյանը։ Սկսիր սրանից։ Նա խիզախ է։ Տեսնենք որքան երկար։ Մսագործը բացեց իր պայուսակը։ Սարգսյանը տեսավ գործիքները և սկսեց ցնցվել։ Սպասիր, ես կասեմ։ Գրիգորյանը բարձրացրեց ձեռքը։ Մսագործը կանգ առավ։ Մելիքյանը։ Նա խոսում էր կապանի մասին, այնտեղ մորաքույր ունի, ուզում էր այնտեղ նստել սպասել։ Կապանը Վրաստան չէ։ Գրիգորյանը հանեց հեռախոսը, զանգեց հետախույզին։ Մելիքյանը գնում է կապան, բարեկամների մոտ, գտիր մորաքույրը հասցեն։ Կանեմ։ Նա պահեց հեռախոսը։ Էլ ինչ։ Սարգսյանը խոսում էր, շտապելով, խեղճվելով բառերից։ Խաչատրյանը ուզում է հանձնվել, գնալ դատախազություն և ամեն ինչ պատմել, մտածում է, որ իրեն կպաշտպանեն։ Երբ վաղն առավոտյան նա պայմանավորվել է մարզային վարչության ինչ-որ քննիչի հետ։ Գրիգորյանը քմծիծաղեց։ Միամիտ։ Նա շրջվեց դեպի Դավթյանը։ Իսկ դու ինչ կավելացնես։ Դավթյանը դողում էր։ Շիրինյանը, նա ուզում է փախչել արտասահման, խոսում էր Թուրքիայի մասին, արտասահմանյան անձնագիր ունի։ Երբ։ Չգիտեմ, միգուցե արդեն մեկնել է, նա պարանոիկ է։ Գրիգորյանը գլխով արեց։ Բավական է։ Նա նայեց երկուսին էլ։ Դուք այնտեղ էիք, դուք դա արեցիք իմ դստեր հետ, դուք նկարահանում էիք ու ծիծաղում։ Նրա ձայնը հանգիստ դարձավ։ Հիմա ձեր հերթն է։ Մսագործն աշխատեց Սարգսյանի հետ 2 ժամ։ Դավթյանը նստած էր հարևան սենյակում և լսում էր ճիչերը։ Վերջում նա արդեն ոչինչ չէր հասկանում, պարզապես ճոճվում էր ու ոռնում։ Երբ մսագործն ավարտեց առաջինի հետ, անցավ երկրորդին։ Դավթյանը գոռում էլ ավելի բարձր, բայց ոչ երկար։ Երեկոյան երկուսն էլ պառկած էին մեքենայի բեռնախցիկում։ Այն ինչ նրանցից մնացել էր, արդեն չէր հիշեցնում մարդկանց։ Ջրվեժի քարհանքն ընդունեց ևս 2 մարմին։
4, ասաց Գրիգորյանը նայելով սև ջրին։ Մնաց 4-ը։ Հեռախոսը զանգեց։ Հետախույզն էր։ Հետախույզն ասաց, որ ճիշտ էր։ Գտել եմ Մելիքյանի մորաքրոջ հասցեն կապանում, նա արդեն այնտեղ է, ժամանել է մի ժամ առաջ։ Գրիգորյանը մտածեց մի քանի վայրկյան։ Հեռու է, 300 կիլոմետր, կարող եմ նարդիկ ուղարկել։ Տղաներ կան Գորիսում, կհասնեն շուտով, հուսալի են, հին պարտքեր ունեն, ամեն ինչ կանեն ինչպես պետք է։ Գրիգորյանը գլխով արեց։ Ուղարկիր, բայց ողջ, ես ուզում եմ նրա հետ խոսել անձամբ։ Հասկացա։ Ինչ կա Խաչատրյանի մասով։ Նա տանն է, հավաքում է փաստաթղթերը։ Վաղը 9-ին նա հանդիպում ունի քննիչ Կորյունյանի հետ, մարզային քննչական կոմիտեից։ Կորյունյան, գիտեմ նրան, ազնիվ է, բայց բութ, երկար է փորփրելու։ Գրիգորյանը նայեց ժամացույցին։ Խաչատրյանը պետք է անհետանա մինչև հանդիպումը։ Այսօր գիշեր նրա կինն ու երեխան, գիտեմ, աշխատում ենք զգույշ, սպասում ենք մինչև դուրս գա տնից, կամ դուրս կբերենք խաբեությամբ։ Ինչպես։ Գրիգորյանը քմծիծաղեց։ Զանգիր նրան, ասա, որ դու Քոչարյանի կողմից ես, որ պլան կա, թե ինչպես դուրս պրծնել։ Թող գա հանդիպման, մենակ։ Նա կկուլ տա խայծը։ Նա վախեցած է։ Վախեցած մարդիկ հավատում են ցանկացած հույսի։ Հետախույզը լռեց։ Կանեմ։ Խաչատրյանը կուլ տվեց խայծը։ Նա եկավ Զվարթնոցի մոտի լքված շինհրապարակ երեկոյան 11-ին։ Մենակ, ինչպես խնդրել էին։ Նյարդայնացած նայում էր շուրջ բոլորը, ձեռքը գրպանում պահած։ Գրիգորյանը սպասում էր նրան Բետոնեսյան մոտ։ Դու Քոչարյանի կողմից ես։ Խաչատրյանն աչքերը հառել էր մթությանը։ Լապտերի լույսը հազիվ էր հասնում այստեղ։ Ոչ, ասաց Գրիգորյանը, ես իմ դուստր կողմից եմ։ Խաչատրյանը ճանաչեց ձայնը, կամ կռահեց։ Նա հանեց ատրճանակը։ Կրակոցը հնչեց միաժամանակ երկու կողմից։ Խաչատրյանի փամփուշտը գնաց դեպի երկինք։ Մուրճը խփեց նրա ձեռքին վերջին պահին։ Ստվերի փամփուշտը դիպավ ոստիկանի ծնկին։ Խաչատրյանն ընկավ ճիչով։ Մուրճը մոտեցավ, ոտքով տրորեց նրա ատրճանակով ձեռքը։ Ոսկորները ճռճռացին։ Դու կրակեցիր ինձ վրա, ասաց Գրիգորյանը։ Դա հիմարություն էր։ Նա կքանցեց կողքին։ Դու ուզում էիր հանձնվել քննիչին, պատմել ամեն ինչ, պաշտպանություն ստանալ։ Խաչատրյանը խրխրում էր, սեղմելով գնդակահարված ծունկը։ Ես ուզում էի խոստովանել, ես հասկացա, որ դա սխալ է։ Սխալ է, կրկնեց Գրիգորյանը։ 14 աղջիկ, իմ դուստրը, եւ դու հասկացար, որ դա սխալ է։ Նա ոտքի կանգնեց։ Ուշ է։ Մսագործը քայլ արեց մթությունից։ Սրան պետք չէ երկար, նա պետք էր միայն որպես խայծ։ Գրիգորյանը տարուբերեց գլուխը։ Ոչ, սա կարծում էր, որ կարող է փախչել օրենքի միջոցով։ Թող իմանա, որ օրենքն այստեղ ես եմ։ Մսագործը գլխով արեց։ Հասկացա։ Խաչատրյանը գոռում էր 2 ժամ։ Շինհրապարակը հեռու էր բնակելի շենքերից։ Ոչ ոք չլսեց։ Լուսաբացին նա լռեց։ 5, ասաց Գրիգորյանը։ Հեռախոսը զանգեց։ Գորիս։ Մելիքյանին վերցրել ենք, բերում ենք ձեզ մոտ, երեկոյան կլինի։ Հիանալի է, մնացին 3 ազատության մեջ՝ Շիրինյանը, Վարդանյանը եւ Մելիքյանը, ով արդեն ձեռքերում է։ Հետախույզը զանգեց 1 րոպե անց։ Վատ նորություններ Շիրինյանի մասով։ Խոսիր։ Նա մեկնել է արտասահման 3 երեկոյան, չվերց Զվարթնոցից դեպի հարավ։ Ես ստուգեցի, նա արդեն այնտեղ է։ Գրիգորյանը լռեց։ Այլ երկիր։ Սա ավելի բարդ էր, բայց ոչ անհնար։ Մենք մարդիկ ունենք այնտեղ, կա մեկը հին պարտապան, բայց դա այլ տարածք է, այնտեղ իրենց կանոններն են։ Թքած ունեմ կանոնների վրա, գտիր նրան, ինձ պետք է հասցեն, որտեղ նա կանգ է առել։ Դա ժամանակ կխլի։ Որքան։ 1 օր, գուցե 2։ Գրիգորյանը սեղմեց հեռախոսը։ 1 օր ժամանակ ունես։ Շիրինյանը չպետք է թուլանա։ Նա պետք է իմանա, որ իրեն փնտրում են։ Ինչպես։ Ուղարկիր նրան հաղորդագրություններ Քոչարյանի լուսանկարով։ Թող չքնի։ Դաժան է։ Նա արեց իմ դուստրի հետ սարսափելի բաներ։ Դաժանը հետո է լինելու։ Գրիգորյանը պահեց հեռախոսը։ Վարդանյանը, ասաց նա մուրճին, նա դեռ քաղաքում է։ Մուրճը գլխով արեց։ Հանրակացարանում է, հավաքում է իրերը։ Վաղն առավոտյան գնում է Վանաձոր, մոր մոտ։ Կվերցնենք նրան այսօր գիշեր։ Հանրակացարանում շատ մարդ կա, ուրեմն աշխատում ենք անաղմուկ։ Ստվերը գլուխ կհանի։ Գրիգորյանը նայեց ծակող արևին։
Գլուխ կհանի, մենք սխալվելու իրավունք չունենք։ Նա փակեց աչքերը մեկ վայրկյանով, ներքին հայացքի առջև կանգնած էր դուստրե դեմքը, դատարկ աչքեր, ջարդված շուրթեր։ Եվս 3-ը, շշնջաց նա, համբեր իր դուստրս, ես կգտնեմ նրանց բոլորին։ Հանրակացարանը կանգնած էր քաղաքի ծայրամասում, 5 հարկանի շենք, կառուցված դեռ 70-ականներին։ Քարաթափվող ներք, ժանգոտ խողովակներ, մթագնած լամպեր շքամուտքում։ Վարդանյանն ապրում էր 4-րդ հարկում, 2 հոգանոց սենյակ, բայց սենյակակիցը մեկնել էր արձակուրդ 1 շաբաթ առաջ։ Ստվերը հետևում էր երեկոյանից։ Օբյեկտը սենյակում է, հավաքում է իրերը, նյարդայնանում է, 2 անգամ դուրս է եկել պատշգամբ ծխելու, ձեռքերը դողում են։ Գրիգորյանը նստած էր մեքենայում, անկյունում։ Պահակը խուլ ծերունի է, քնում է երեկոյան 10-ից։ Հարևաններ, ձախից սենյակը դատարկ է, աջից 2 կուրսանտ են, բայց նրանք գնացել են ակումբ, կվերադառնան առավոտյան կողմ։ Միջանցքը մաքուր է, այս ժամին բոլորը քնած են կամ խմում են։ Գրիգորյանը նայեց ժամացույցին, գիշեր է, մտնում ենք։ Ստվերը բացեց հանրակացարանի դուռը բանալիով։ Պահակը քնած էր սեղանի հետևում, գլուխը դրած գրանցամատյանին, չարտնացավ։ Նրանք բարձրացան 4-րդ հարկ, միջանցքը դատարկ էր։ Մի դռան հետևից լսվում էր խռմփոց, մյուսից հեռուստացույցի խուլ ձայն։ Վարդանյանի սենյակը միջանցքի վերջում էր։ Ստվերը ականջը դրեց դռանը, ներսում հանգիստ էր։ Հետո ճռած մահճակալը, Վարդանյանը չէր քնում։ Նա գլխով արեց մուրճին։ Մուրճը ուսով խփեց դուռը։ Կողպեքը թռավ առաջին իսկ հարվածից։ Վարդանյանը նստած էր մահճակալին հագուստով, ծնկներին բաց պայուսակ, իրերով, ձեռքին դանակ։ Նա հասցրեց թափահարել դանակը։ Մուրճը որսաց նրա ձեռքը, ոլորեց, դաստակը ճռռաց։ Վարդանյանը ոռնաց, բայց ստվերն արդեն ափով փակեց նրա բերանը։ Սուս, շշնջաց նա, կարթնացնես հարևաններին տեղումդ կսպանեմ։ Վարդանյանը լռեց, աչքերը կատաղած, ինչպես անկյուն քշված գազանի։ Գրիգորյանը մտավ սենյակ, զննեց։ Փոքրիկ որջը, մահճակալ, սեղան, պահարան։ Պատին ՆԳՆ ակադեմիայի դրոշակ, սեղանին կիսատ օղու շիշ և կնոջ լուսանկար։ Մայրն է։ Գրիգորյանը վերցրեց լուսանկարը։ Վարդանյանն ինչ-որ բան մրմռաց, ստվերը վերցրեց ձեռքը։ Մի կպիր նրան, նա կապ չունի։ Գրիգորյանը նայեց նրան։ Իմ դուստրն էլ կապ չուներ։ Նա լուսանկարը դրեց տեղը։ Հագնվիր, դու գալիս ես մեզ հետ։ Մուրճ նա քոնն է։ Վարդանյանը բռնեց կոտրված դաստակը։ Ուր։ Այնտեղ, որտեղ դու կպատասխանես ամեն ինչի համար։ Ես չէի ուզում, ինձ Քոչարյանն է ստիպել։ Գրիգորյանը մոտեցավ ընդհուպ։ Դու այնտեղ էիր, դու արեցիր դա, դու նկարեցիր հեռախոսով։ Նա վերցրեց Վարդանյանի հեռախոսը սեղանից։ Գաղտնաբառը, Վարդանյանն ասաց, ձեռքերն այնքան ուժեղ էին դողում, որ նա հազիվ էր կարողանում խոսել։ Գրիգորյանը բացեց պատկերասրահը, նույնը ինչ մյուսների մոտ։ Տեսանյութեր, լուսանկարներ։ Նա գտավ Ալիսայի թղթափանակը, այնտեղ կար 17 ֆայլ։ Գրիգորյանը նայեց էկրանին 5 վայրկյան, հետո պահեց հեռախոսը գրպանը։ Մսագործը սպասում է ամառանոցում, ասաց նա։ Տարեք նրան այնտեղ։ Մուրճը գլուխ արեց։ Վարդանյանին դուրս քաշեցին սենյակից։ Միջանցքն առաջվա պես դատարկ էր, ոչ ոք չէր լսել։ Հանրակացարանի ելքի մոտ Պահակն առաջվա պես քնած էր։ Նրանք Վարդանյանին դրեցին բեռնախցիկը և հեռացան։ 6, ասաց Գրիգորյանը։ Մելիքյանին բերեցին Կապանից հաջորդ օրվա երեկոյան։ Տղաները Գորիսից մաքուր էին աշխատել, վերցրել էին նրան անմիջապես մորաքրոջ բնակարանից, անաղմուկ, առանց վկաների։ Հիմա նա նստած էր Գրիգորյանի ամառանոցի նկուղում, ձեռքերը կապված էին աթոռին, դեմքը ջարդված։ Երևի փորձել էր դիմադրել բռնելիս։ Գրիգորյանը իջավ նկուղ, Մելիքյանը բարձրացրեց գլուխը, մի աչքը ուռել փակվել էր, շուրթը ջարդված։ Դու գոռն ես։ Սա հարց չէր, այլ հաստատում։ Գրիգորյանը նստեց դիմացը։ Դու փախարկապան մտածում էիր կթաքնվես։ Մելիքյանը լռում էր։ Քոչարյան, Նավասարդյան, Սարգսյան, Դավթյան, Խաչատրյան, Վարդանյան, բոլորն արդեն մեռած են։ Մնացել եք դու և Շիրինյանը։ Մելիքյանը կուլ տվեց թուքը։ Շիրինյանը Թուրքիայում է։ Գիտեմ նրան կգտնեն։ Գրիգորյանը թեքվեց առաջ։
Դու ունես մեկ շանս։ Պատմիր ինձ ամեն ինչ, թե ինչպես սկսվեց, ով հորինեց, ինչու ընտրեցին իմ դուստրը։ Մելիքյանը լռեց երկար, հետո սկսեց խոսել։ Քոչարյանն սկսեց 2 տարի առաջ։ Նախ պարզապես շորթում էին բարիգներից, հետո նա հասկացավ, որ կարելի է ավելին անել։ Աղջիկներ, երիտասարդ, անպաշտպան, ում չկա բողոքելու։ Նա լիզեց ջարդված շուրթը։ Մենք ընտրում էինք նրանց, ովքեր կապեր չունեն։ Ուսանողուհիներ հանրակացարաններից, եկվորներ, ալկոհոլիկների աղջիկներ, բռնում էինք թակարդով, թմրանյութ էինք գցում, ձերբակալում էինք, իսկ հետո բացատրում, որ կարելի է պայմանավորվել։ Ինչպես։ Մելիքյանը թեքեց աչքերը։ Դու գիտես, թե ինչպես։ Գրիգորյանը գլխով արեց։ 14 աղջիկ, գուցե ավելի, ես չեմ հաշվել։ Ինչու իմ դուստրը։ Մելիքյանը լռեց։ Քոչարյանն ուզում էր ապացուցել, որ ինքն է գլխավորը, որ կարող է դիպչել ում ուզի։ Նա իմացավ, որ նա քո դուստրն է, ասաց. եթե վերցնենք նրան, ուրեմն մենք անձեռնմխելի ենք։ Գոռը ծերուկ է, նա ոչինչ չի անի։ Գրիգորյանը ոտքի կանգնեց։ Նա սխալվեց։ Մելիքյանը փակեց աչքերը։ Գիտեմ։ Մսագործ, կանչեց Գրիգորյանը։ Դուռը բացվեց։ Մսագործը մտավ պայուսակով։ Մելիքյանը տեսավ նրան եւ սկսեց դողալ։ Սպասիր, ես ամեն ինչ պատմեցի, ես կարող եմ էլի։ Ինչ կարող ես։ Շիրինյանը, ես գիտեմ որտեղ է նա կանգ առել Թուրքիայում։ Նա ինձ գրել էր 3. Հյուրանոց Սան Մարկո, Անտալիայում, համար 312։ Գրիգորյանը հանեց հեռախոսը, զանգեց հետախույզին։ Հյուրանոց Սան Մարկո, Անտալիա, համար 312։ Հասկացա, կփոխանցեմ մեր մարդուն։ Նա պահեց հեռախոսը։ Շնորհակալություն ինֆորմացիայի համար։ Մելիքյանը նայեց նրան հույսով։ Դու ինձ բաց կթողնես։ Գրիգորյանը տարուբերեց գլուխը։ Ոչ։ Նա շրջվեց դեպի մսագործը։ Քոնն է ամբողջ գիշերը, թող նա հիշի յուրաքանչյուր աղջկա, յուրաքանչյուր դեմք, յուրաքանչյուր ճիչ։ Մսագործը գլխով արեց։ Գրիգորյանը բարձրացավ աստիճաններով։ Մեջքի հետևից հնչեց առաջին ճիչը։ Նա չշրջվեց։ Առավոտյան Մելիքյանը լռեց։ 7, ասաց Գրիգորյանը, նայելով թե ինչպես է մարմինը գնում քարհանքի ջրի տակ։ Մնաց մեկը, Շիրինյանը։ Հետախույզը զանգեց կեսօրին։ Մեր մարդն Անտալիայում դուրս է եկել թիրակի վրա։ Շիրինյանը հյուրանոցում է, նյարդայնանում է, գրեթե դուրս չի գալիս համարից։ Սնունդ է պատվիրում սենյակ։ Նա գիտի, որ իրեն փնտրում են։ Քոչարյանի լուսանկարից հետո։ Այո, նա փորձել է փոխել հյուրանոցը, բայց մեր մարդը հետևել է։ Երբ կարող է վերցնել։ Այսօր գիշեր, բայց խնդիր կա։ Ինչ։ Դուրս բերել նրան Թուրքիայից բարդ է։ Սահման, փաստաթղթեր, ոստիկանություն։ Մեր մարդն առաջարկում է լուծել հարցը տեղում։ Գրիգորյանը լռում էր։ Նա ուզում էր անձամբ տեսնել Շիրինյանի աչքերը, երբ նա հասկանա, որ փախչելու տեղ չկա։ Ուզում էր լսել, թե ինչպես է նա աղաչում, բայց դա անհնար էր։ Թող լուծի տեղում, ասաց նա ի վերջո, բայց դանդաղ, ոչ արագ մահ, թող տանջվի։ Կփոխանցեմ եւ լուսանկարը։ Երբ կավարտի, թող լուսանկար ուղարկի։ Հասկացա։ Գրիգորյանը պահեց հեռախոսը, մուրճը կողքին էր։ Վերջինը։ Գրիգորյանը նայեց երկնքին, գորշ, ցածր։ 30 տարի առաջ ես մտածում էի, որ ավարտել եմ սրա հետ, որ կարելի է ապրել ուրիշ կերպ, բիզնես կառուցել, դուստեր մեծացնել, մոռանալ արյան մասին։ Նա սեղմեց բռունցքները։ Նրանք հիշեցրին ինձ, թե ով եմ ես։ Լուսանկարը եկավ գիշերվա 3-ին։ Շիրինյանը պառկած էր հյուրանոցի համարի լոգարանում։ Ջուրը կարմիր էր, դեմքն անճանաչելի։ Պատին արյունոր գրված էր մեկ բառ՝ գոր։ Գրիգորյանը նայեց հեռախոսի էկրանին երկար, հետո ջնջեց լուսանկարը։ 8, ասաց նա կամաց։ Վերջ, նա նստած էր պատուհանի մոտ բազգաթորին, ապակուց այն կողմ արշալույսն էր բացվում։ 31 օր, 8 հոգի, 8 գերեզման, որոնք ոչ ոք երբեք չի գտնի։ Արդարություն էր սա, թե վրեժ, նա այլևս չէր տարբերում։ Հեռախոսը զանգեց, համարն անծանոթ էր։ Գրիգորյանը պատասխանեց. Տիգրան Ստեփանիչ, քննիչ Կորյունյանն է, ինձ պետք է խոսել ձեզ հետ։ Գրիգորյանը քմծիծաղեց. Ինչի մասին։ Ոստիկանության 8 աշխատակից անհետացել է վերջին 1 ամսվա ընթացքում։ Բոլորը միևնույն ոչ պաշտոնական խմբից են։ Դուք որևէ բան գիտեք այդ մասին։ Գրիգորյանը լռեց. Ոչ։ Երկար դադար։ Ես կարծում եմ, որ գիտեք, բայց ես ապացույցներ չունեմ եւ անկեղծ ասած վստահ չեմ, որ ուզում եմ դրանք փնտրել։ Ինչու։
Որովհետև ես տեսա, թե ինչ էին անում նրանք, տեսա նրանց հեռախոսներից գտնված գրառումները, որոնք հայտնաբերվել էին նրանց բնակարանների խուզարկության ժամանակ, տեսա աղջիկների դեմքերը։ Կորյունյանը լռեց։ Ես չեմ կարող հավանություն տալ ինքնադատաստանին, բայց ես հասկանում եմ։ Գրիգորյանը ոչինչ չպատասխանեց։ Մնաք բարով, Տիգրան Ստեփանիչ, հուսով եմ մենք այլևս չենք հանդիպի։ Կապն ընդհատվեց։ Գրիգորյանը դրեց հեռախոսը սեղանին, պատուհանից դուրս արևն էր ծագում։ Նա փակեց աչքերը եւ առաջին անգամ մեկ ամսվա ընթացքում քնեց։ Ալիսան դուրս եկավ հիվանդանոցից 6 շաբաթ անց այն գիշերից հետո։ Գրիգորյանն ինքը գնաց նրա հետևից։ Կանգնած էր մուտքի մոտ սպիտակ վարդերի փնջով, նրա սիրելիները։ Սպասում էր։ Նա հայտնվեց դրան մեջ եւ նա հազիվ ճանաչեց նրան։ Նիհարել էր 10 կիլոգրամով։ Դեմքը գունատ, գրեթե թափանցիկ, աչքերը հանգած։ Նա շարժվում էր դանդաղ, զգույշ, ինչպես մարդ, ով մոռացել է քայլել, բայց նա քայլում էր։ Գրիգորյանը քայլ արեց ընդառաջ, ուզում էր գրկել, բայց կանգ առավ։ Ինչ որ բան նրա հայացքում ասում էր. «Պետք չէ, հիմա ոչ»։ «Բարև, պապ», ասաց նա կամաց։ Ձայնը օտար էր, խրպոտ, կոտրված։ «Բարև, դուստրս»։ Նա մեկնեց ծաղիկները։ Նա վերցրեց, նայեց դրանց այնպես, կարծես չէր հասկանում ինչ են դրանք։ Գնացինք տուն։ Նա գլուխ արեց։ Մեքենայում լռում էին։ Գրիգորյանը վարում էր զգույշ, չգերազանցելով արագությունը։ Նայում էր ճանապարհին, բայց զգում էր նրա հայացքը։ Նա նայում էր պատուհանից դուրս այն քաղաքին, որը քիչ էր մնում ոչնչացներ իրեն։ «Նրանք գտան», հարցրեց նա հանկարծ։ «Ում»։ «Նրանց, ովքեր դա արեցին»։ Գրիգորյանը լռեց։ «Ոչ»։ Նա շրջվեց դեպի նա։ «Ստում ես»։ Գրիգորյանը չպատասխանեց։ «Ես կարդում էի նորությունները հիվանդանոցում։ 8 ոստիկան անհետ կորել է։ Բոլորը տարբեր բաժանմունքներից, ոչ մի հետք»։ Նա նայում էր նրան ուղիղ աչքերի մեջ։ «Դու ես»։ Գրիգորյանը սեղմեց ղեկը։ «Սա կարևոր է»։ «Այո»։ Նա կանգնեցրեց մեքենան ճամփեզրին, շրջվեց դեպի նա։ «Այո, ես եմ»։ Լռություն։ «Նրանք մեռած են, բոլորը 8-ը»։ Ալիսան շրջվեց դեպի պատուհանը, երկար լռեց։ Գրիգորյանը սպասում էր, չգիտեր ինչի է սպասում։ Դատապարտման, երակտության, վախի։ «Լավ է», ասաց նա վերջապես։ Նրա ձայնը դատարկ էր, առանց էմոցիաների։ «Լավ է, որ նրանք մեռած են, բայց դա ոչինչ չի փոխում։ Նրանք միևնույն է իմ ներսում են։ Ամեն գիշեր, ամեն անգամ, երբ փակում եմ աչքերս»։ Նա նայեց նրան։ «Դու նրանց սպանեցիր ինձ համար, թե քեզ համար»։ Գրիգորյանը չգիտեր ինչ պատասխանել։ «Մեր երկուսի համար», ասաց նա։ Նա գլուխ արեց։ Գնացինք տուն։ Տունը նրանց դիմավորեց լռությամբ։ Գրիգորյանը վաճառել էր հին բնակարանը, գնել էր նորը այլ թաղամասում։ Այլ պատեր, այլ տեսարան պատուհանից, ոչինչ որ կհիշեցներ անցյալի մասին։ Ալիսան մտավ, զննեց։ «Նոր բնակարան»։ «Այո»։ «Ինչու»։ Գրիգորյանը լռեց։ «Ես մտածելով, որ քեզ ավելի հեշտ կլինի առանց հին հիշողությունների»։ Նա քմծիծաղեց առաջին անգամն այս ամբողջ ընթացքում։ Հիշողությունները պատերի մեջ չեն, պապ, դրանք գլխում են։ Նա անցավ իր սենյակ, փակեց դուռը։ Գրիգորյանը մնաց կանգնած միջանցքում։ Նա արեց ամեն ինչ, ինչ կարող էր, գտավ նրանց, պատժեց, ոչնչացրեց, բայց իր դուստրը կոտրված էր, եւ դա նա վերանորոգել չէր կարող։ Շաբաթներն անցնում էին։ Ալիսան գրեթե դուրս չէր գալիս սենյակից։ Քիչ էր ուտում, վատ էր քնում։ Գրիգորյանը լսում էր, թե ինչպես են աճճում գիշերները, մղձավանջներ։ Նա հոգեբան վարձեց լավագույնին քաղաքում։ Կինը գալիս էր շաբաթը 3 անգամ։ 1 ամիս թերապևտից հետո նա Գրիգորյանին ճշմարտությունն ասաց։ «Ձեր դուստրը ժամանակ է պետք, շատ ժամանակ։ Տրավման խորն է։ Նա կարող է վերականգնվել, բայց դա տարիներ են, ոչ թե ամիսներ։ Նա կապաքինվի»։ Հոգեբանը լռեց։ «Նա երբեք նախկինը չի դառնա, բայց նա կարող է դառնալ ուրիշը, ավելի ուժեղ գուցե, կամ ավելի կոշտ, կախված է իրենից։ Ինչ կարող եմ ես անել։ Լինել կողքին, չճնշել, չփորձել ուղղել այն, ինչ հնարավոր չէ ուղղել, պարզապես լինել»։ Գրիգորյանը գնխով արեց։ Նա շատ բան գիտեր անել, սպանել, տանջել, կործանել, բայց պարզապես կողքին լինելը դա ամենաբարդն էր։ Մի գիշեր Ալիսան եկավ նրա աշխատասենյակ։ Գրիգորյանը նստած էր պատուհանի մոտ, ինչպես միշտ, չէր քնում։ Նա նստեց դիմացը,
ջերքում ջրով բաժակ։ «Պատմիր ինձ», ասաց նա։ «Ինչ։ Ինչպես էիր նրան սպանում»։ «Յուրաքանչյուրին, մանրանասն»։ Գրիգորյանը նայեց նրան։ «Ինչիդ է դա պետք»։ «Ինձ պետք է իմանալ, թե ինչ էին նրանք զգում, ինչպես էին մեռնում, արդյոք տանջվում էին»։ «Դա քեզ չի օգնի»։ «Գուցեև ոչ, բայց ես ուզում եմ իմանալ»։ Գրիգորյանը լռեց երկար, հետո սկսեց պատմել։ Առաջինը Քոչարյանն էր, ավագը, այն մեկը, ով ամեն ինչ հորինել էր։ Նա խոսում էր դանդաղ, առանց էմոցիաների։ Նկարագրում էր ինչ էր անում մսագործը, որքան տևեց, ինչպես էր Քոչարյանը բղավում, հետո աղաչում, հետո լռեց։ Ալիսան լսում էր դեմքն անշարժ։ Երկրորդը Նավասարդյանը, ստաժորը, ամենաերիտասարդը։ Նա պատմում էր կայանանի մասին, դեպի քարանքյուն ուղղորդության մասին, այն մասին, թե ինչպես էր Նավասարդյանը լացում և խնդրում բաց թողնել։ Ալիսան լսում էր։ Երրորդն ու չորրորդը, Սարգսյանն ու Դավթյանը, վերցրեցինք միասին։ Նա պատմում էր Ավանի Խրուշչովկայի մասին, հատակին թափված օղու մասին, այն մասին, թե ինչպես էր Սարգսյանը փորձում խիզախ դևանել։ Ալիսան լսում էր։ Հինգերորդը, Խաչատրյանը, ուզում էր հանձնվել իշխանություններին։ Վեցերորդը, Վարդանյանը, վերցրեցինք հանրակացուղում։ Յոթերորդը, Մելիքյանը, բերեցին Կապանից։ Ութերորդը, Շիրինյանը, սպանեցին Թուրքիայում։ Երբ նա ավարտեց, պատուհանից դուրս երկինքը սկսեց լուսավորել։ Ալիսան վռեց, հետո ոտքի կանգնեց։ «Շնորհակալություն», ասաց նա։ Նրա ձայնը ուրիշ էր, ոչ դատարկ, ինչ-որ բանով լցված։ Այժմ ես գիտեմ։ Հիմա ես կարող եմ ապրել առաջ։ Նա գնաց իր սենյակ, Գրիգորյանը մնաց նստած պատուհանի մոտ։ Նա չգիտեր օգնեց արդյոք իր դստերը, բայց ինչ-որ բան փոխվել էր։ Նա զգում էր դա։ 3 ամիս անց Ալիսան դուրս եկավ սենյակից սովորական հագուստով, ոչ թե խալաթով, ինչպես այս ամբողջ ընթացքում էր, այլ ջինսով, սվիտերով, մազերը հավաքված էին պոչիկով։ «Ես ուզում եմ վերադառնալ համալսարան», ասաց նա։ Գրիգորյանը բարձրացրեց աչքերը թերթից։ «Վստահ ես»։ «Ոչ, բայց ուզում եմ փորձել»։ Նա գլխով արեց։ «Լավ»։ Նա լռեց։ «Ես չեմ սովորելու իրավաբան դառնալու համար, փոխում եմ ֆակուլտետը»։ «Որը»։ «Հոգեբանություն։ Ուզում եմ օգնել այնպիսիներին, ինչպիսին ես եմ»։ Գրիգորյանը նայում էր նրան։ Սա նախկին Ալիսան չէր, այն աղջնակը, ով հավատում էր բարուն և արդարությանը, մահացել էր ոստիկանության պահեստասենյակում։ Բայց սա իր դուստրն էր, ողջ, կոտրված, բայց նորից հավաքված, ուրիշ։ «Ես հպարտանում եմ քեզանով», ասաց նա։ Նա չժպտաց, բայց ինչ-որ բան նրա աչքերում փոխվեց։ «Ես գիտեմ, պապ»։ Նա վերադարձավ համալսարան սեպտեմբերին։ Գրիգորյանը ճանապարհեց նրան մինչև մեքենան, նայեց ինչպես է նստում, ինչպես է հեռանում։ Հետո վերադարձավ տուն։ Աշխատասենյակում սեղանին դրված էր թղթապանակ, 8 լուսանկար, 8 անուն, 8 մահվան ամսաթիվ։ Նա նայում էր դրանց երկար, հետո վերցրեց թղթապանակը և այրեց բուխարիում։ Մոխիրը քամուն տվեց, մի պատմության վերջը, մյուսի սկիզբը։ Հեռախոսը զանգեց, հետախույզն էր։ «Տիգրան Ստեփանիչ, խնդիր կա»։ Գրիգորյանը խոժոռվեց։ «Ինչ»։ Ինչ-որ մեկը փորփրում է, լուրջ փորփրում է։ Ոչ ոստիկանները, ոչ քննիչները, մասնավոր է, լավ մասնավոր խուզարկու է։ «Ով»։ «Առայժմ չգիտեմ, բայց նա արդեն հասել է ջրվեժի Քարհանք»։ Գրիգորյանը քարացավ։ «Ինչպես»։ «Չգիտեմ, գուցե մեքենաներն են տեսել, գուցե ինչ-որ մեկը բերանից թռցրել է, բայց նա այնտեղ էր երեկ, սարքավորումներով»։ «Ինչ սարքավորում»։ «Նման է էխոլոտի, ջրի տակ որոնելու համար»։ Գրիգորյանը փակեց աչքերը։ Նա մտածում էր, որ ամեն ինչ ավարտվել է, որ կարելի է ապրել առաջ։ Նա սխալվեց։ «Պարզիր ով է»։ «Արագ աշխատում եմ»։ Գրիգորյանը պահեց հեռախոսը։ Պատուհանից դուրս արևը մայր էր մտնում։ Նոր հորս էր սկսվում։ Մասնավոր խուզարկու անունը Իգոր Սաֆարյան էր, 42 տարեկան, դատախազության նախկին քննիչ, 5 տարի առաջ անցել է մասնավոր հետախուզության։ Հեղինակությունը անբասիկ է։ Վերցնում էր միայն բարդ գործեր, քրեական աշխարհից փող չէր վերցնում։ Հետախույզը բերեց դոսիեն մեկ օր անց։ Նրան վարձել է Քոչարյանի հայրը, Նեհեգը նախկին գնդապետ, հիմա թոշակի է, ապրում է Աբովյանում։ Որդին անհետացել է, միլիցիան ոչինչ չի գտել, նա վարձել է Սաֆարյանին։ Գրիգորյանը թերթում էր դոսիան։ Լուսանկար, կոշտ դեմք, կարճ սանրվածք, խելացի աչքեր։ Այն մարդը չէ, որին կարելի է վախեցնել։ Ինչ գիտի նա արդեն։
Շատ բան։ Նա հարցաքննել է Քոչարյանի հարևաններին, գտել է վկայի, ով տեսել է անծանոթ մեքենա այդ գիշեր, ճշտել է համարները, դուրս է եկել մուրճի վրա, հետո հետևել է տեղաշարժը տեսախցիկներով, հաշվարկել է երթուղին մինչև Քարհանք։ Գրիգորյանը սեղմեց թղթապանակը։ Տեսախցիկներ, այո։ Մենք մի բան հաշվի չէինք առել։ Ջրվեժի շրջադարձի մոտի բենզալձգայանում։ Այն ֆիքսել է մուրճի մեքենան 3 անգամ 1 ամսվա ընթացքում՝ Քոչարյանի, Նավասարդյանի և Խաչատրյանի անհետացման օրերին։ Հետախույզը լռեց։ Սաֆարյանն արդեն հասկացել է, որ Քարհանքն առանցքային վայր է։ Երեկ նա այնտեղ էր էխոլոտով, այսօր կվերադառնա ջրասուզակներով։ Երբ։ Երեկոյան կողմ, պատվիրել է մասնավոր բրիգադ Գյումրիից։ Գրիգորյանը վեր կացավ, մոտեցավ պատուհանին։ Ապակուց այն կողմ սովորական օր էր, մեքենաներ, մարդիկ, քաղաք։ Ամեն ինչ ինչպես միշտ, բայց մակերեսի տակ 8 մարմին Քարհանքի հատակին, 8 դատավճիռ, որոնք նա կայացրել և ի կատար էր ածել։ Եթե գտնեն մարմինները, հաջորդն ինքն է լինելու։ Տարբերակներ, հարցրեց նա։ Հետախույզը լռում էր։ Առաջինը, վերացնել Սաֆարյանին։ Նա աշխատում է մենակ, ընտանիք չունի, կանհետանա ոչ ոք չի նկատի։ Գրիգորյանը տարուբերեց գլուխը։ Նա ազնիվ մարդ է, անում է իր գործը։ Ես չեմ սպանում ազնիվ մարդկանց։ Այդ դեպքում երկրորդ տարբերակ, հանել մարմիններն այսօր գիշեր մինչև ջրասուզակների գալը։ Դա հնարավոր է։ Հետախույզը թոթվեց ուսերը։ Բարդ է։ Խորությունը 20 մետր է, ջուրը սառն է, պետք են սեփական ջրասուզակներ, սարքավորումներ, ժամանակը քիչ է։ Երրորդ տարբերակը, խոսել նրա հետ։ Գրիգորյանը շրջվեց։ Ում հետ։ Սաֆարյանի հետ, բացատրել, թե ինչ է տեղի ունեցել, ցույց տալ այդ տականքների հեռախոսների գրառումները։ Թող ինքը որոշի, ուզում է արդյոք արդարություն բռնաբարողների համար։ Ռիսկը մեծ է, բայց նա նախկին քննիչ է։ Նա տեսել է, թե ինչպես է համակարգը պաշտպանում իրենցիներին։ Կարող է հասկանալ։ Գրիգորյանը մտածեց երկար։ Նա ապրել էր կյանքը չվստահելով ոչ մեկի։ Դա փրկել էր նրան հարյուրավոր անգամներ, բայց հիմա ընտրություն չկար։ Որտեղ է նա հիմա։ Վարձով բնակարան ունի կենտրոնում, Մաշտոցի պողոտա, շենք 18։ Գնում եմ նրա մոտ։ Մենակ։ Մենակ։ Սաֆարյանի բնակարանը հին ստալինյան շենքի 5-րդ հարկում էր։ Բարձր առաստաղներ, լայն պատուհաններ, ճռացող մանրահատակ։ Գրիգորյանը զանգեց դուռը։ Քայլեր, դադար, դիտանցոք։ Դուռը բացվեց։ Սաֆարյանը կանգնած էր դռան մեջ։ Ջինսեր, սվիտեր, ջերքին 1 բաժակ սուրճ։ Նա զարմացած տեսք չուներ։ Տիգրան Գրիգորյան, ասաց նա, ես ձեզ ավելի շուտ էի սպասում։ Նա մի կողմ քաշվեց։ Ներս եկեք։ Գրիգորյանը մտավ, զննեց։ Տիպիկ միայնակ տղամարդու կացարան։ Նոութբուք սեղանին, թղթեր, լուսանկարներ պատին։ Նա ճանաչեց մի քանի դեմքեր. Քոչարյան, Սարգսյան, Դավթյան։ Կարմիր թելերը միացնում էին լուսանկարները։ Կենտրոնում իր սեփական նկարն էր։ Դուք արդեն ամեն ինչ գիտեք, ասաց Գրիգորյանը։ Գրեթե։ Սաֆարյանը նստեց բազկաթոռին։ Չգիտեմ միայն որտեղ են մարմինները, բայց երեկոյան կիմանամ։ Ջրվեժի Քարհանքում։ Սաֆարյանը գլխով արեց։ Ես էլ այդպես էի մտածում։ Նա խմեց սուրճից։ Նստեք, խոսակցությունը երկար է լինելու։ Գրիգորյանը նստեց դիմացը։ Նրանք նայում էին միմյանց։ Երկու գիշատիչ, գնահատելով ուժերը։ Դուք վերացրեցիք 8-ին, ասաց Սաֆարյանը։ Տեխնիկապես ծանր հանցագործություն, ժամկետը ցմահ։ Տեխնիկապես այո, իսկ փաստացի։ Փաստացի նրանք կոտրեցին իմ դստերը։ 8 ժամ ծաղրում էին, նկարահանում էին տեսանյութով, ծիծաղում։ Սաֆարյանը չփոխվեց դեմքով։ Ես գիտեմ, գտա տեսանյութերի պատճենները Քոչարյանի ամպային պահոցում։ Նա չէր կարողանում մաքրել հետքերը։ Եվ Սաֆարյանը դրեց բաժակը սեղանին։ Ես դիտել եմ այդ գրառումները, բոլոր 17 ֆայլերը, ձեր դստեր հետ և մյուսների հետ։ 4x4 աղջիկ, 2 տարում։ Նա վեր կացավ, մոտեցավ պատուհանին։ Ես 20 տարի աշխատել եմ համակարգում, տեսել եմ ինչպես է այն պաշտպանում իրենցիներին։ Գիտեմ, թե ինչ կլինի, եթե դուք գնայիք դատախազություն։ Առավելագույնը պայմանական ժամկետներ։ Ամենայն հավանականությամբ գործը կփակվեր ապացույցների անբավարարության պատճառով։ Գրիգորյանը լռում էր։ Սաֆարյանը շրջվեց դեպի նա։ Քոչարյանի հայրը, պաշտոնաթող գնդապետը, լավ մարդ է, ազնիվ ծառայող։
Նա չգիտի, թե ով էր իր որդին, չգիտի գրառումների մասին, աղջիկների մասին, ձեր դստեր մասին։ Նա կարծում է, որ իր տղային սպանել են բանդիտները, պարտքերի համար։ Գրիգորյանը սպասում էր, Սաֆարյանը լռեց։ Ես կարող եմ պատմել նրան ճշմարտությունը, ցույց տալ գրառումները, կամ կարող եմ չպատմել։ Ինչ եք ուզում փոխարենը։ Սաֆարյանը քմծիծաղեց։ Ոչինչ, ես կաշառք չեմ վերցնում, բայց ես ուզում եմ հասկանալ, դուք սպանեցիք նրանց դստեր համար, թե ձեզ համար։ Գրիգորյանը հիշեց, որ Ալիսան տալիս էր նույն հարցը։ Մեր երկուսի համար, ասաց նա, եւ 14 այլ աղջիկների համար, ովքեր երբեք արդարություն չէին ստանա։ Սաֆարյանը գլխով արեց։ Ես էլ այդպես էի մտածում։ Նա վերադարձավ սեղանի մոտ, վերցրեց փաստաթղթերի թղթապանակը։ Իմ հաշվետվությունը հաճախորդի համար, պաշտոնական վարկած։ Քոչարյանը եւ նրա խումբը կապված են եղել թմրավաճառների հետ։ Կոնֆլիկտ, պարտքեր, բախում։ Մարմինները չեն գտնվել, գործը խուլ է։ Նա դրեց թղթապանակը սեղանին։ Նոյ պաշտոնական վարկածը կմնա մեր միջև։ Գրիգորյանը նայում էր նրան։ Ինչու՞։ Որովհետև կա օրենք եւ կա արդարություն։ Երբեմն դրանք համընկնում են, ավելի հաճախ ոչ։ Սաֆարյանը մեկնեց ձեռքը։ Մնաք բարով, Գրիգորյան, հուսով են մենք այլևս չենք հանդիպի։ Գրիգորյանը սեղմեց նրա ձեռքը։ Ջրասուզակները չեղարկված են։ Էխոլոտը ցույց է տվել միայն քարեր եւ աղբ, ոչ մի հետաքրքիր բան։ Գրիգորյանը գլխով արեց։ Շնորհակալություն։ Մի շնորհակալ եք։ Ես դա արեցի ոչ թե ձեզ համար, այլ այն աղջիկների։ Գրիգորյանը դուրս եկավ բնակարանից։ Փողոցում անձրև էր գալիս, մանր, աշնանային, սառը։ Նա կանգնած էր անձրևի տակ եւ մտածում էր։ Սաֆարյանը կարող էր նրան ոչնչացնել, ուներ բոլոր ապացույցները, բայց չարեց, որովհետև հասկացավ, ոչ բոլոր հանցագործություններն են հավասար, եւ ոչ բոլոր հանցագործներն են արժանի օրենքի պաշտպանությանը։ Անցավ 1 տարի։ Ալիսան ավարտեց հոգեբանական ֆակուլտետի առաջին կուրսը։ Գերազանցիկ էր, ինչպես նախկինում, բայց ուրիշ էր, ավելի կոշտ, ավելի փակ։ Ժպտում էր հազվադեպ, բայց երբ ժպտում էր, դա իսկական էր։ Նա սկսեց աշխատել որպես կամավոր, տուժածների ճգնաժամային կենտրոնում, շաբաթը 3 անգամ երեկոյան ժամերին։ Գրիգորյանը հավանություն չէր տալիս, չափազանց շուտ էր, չափազանց ծանր, բայց չէր արգելում։ Դա նրա ընտրությունն էր, պայքարելու նրա ձևը։ Մի երեկո նա եկավ նրա աշխատասենյակ։ Պապ, այո, այսօր կենտրոն եկավ մի աղջիկ, 17 տարեկան։ Նրան կոտրել են 3 հոգի համազեստով։ Նա վախենում է գնալ մարմիններ։ Վախենում է, որ իրեն չեն հավատա։ Գրիգորյանը բարձրացրեց աչքերը։ Ինչ ես ուզում։ Ալիսան նայում էր նրան ուղիղ։ Ես ուզում եմ, որ դու օգնես նրան, ինչպես օգնեցիր ինձ։ Գրիգորյանը լռեց երկար։ Դու հասկանում ես, թե ինչ ես խնդրում։ Հասկանում եմ։ Ես խնդրում եմ քեզ անել այնպես, որ նրանք անհետանան, որովհետև համակարգը չի պաշտպանի այս աղջիկան, ինչպես չպաշտպանեց ինձ։ Գրիգորյանը վեր կացավ, մոտեցավ պատուհանին։ Ապակուն այն կողմ գիշերային քաղաքն էր, լույսեր, մեքենաներ, մարդիկ։ Սովորական մարդկանց սովորական կյանք, բայց մակերեսի տակ խավար։ Գիշատիրներ համազեստով, զոհեր, որոնք լռում են, համակարգ, որը փակում է աչքերը։ Նա կարծում էր, որ ավարտել է, որ հատուցումը մեկ անգամյա ակցիա էր, անձնական գործ։ Բայց իր դուստրը խնդրում էր այլ բան։ Նա արդարություն էր խնդրում ոչ թե իր համար, այլ ուրիշների։ Դու հասկանում ես, թե ինչ ես խնդրում։ Հասկանում եմ։ Ես խնդրում եմ քեզ անել այնպես, որ նրանք անհետանան, որովհետև համակարգը չի պաշտպանի այս աղջկան, ինչպես չպաշտպանեց ինձ։ Գրիգորյանը վեր կացավ, մոտեցավ պատուհանին։ Ապակուց այն կողմ գիշերային քաղաքն էր, լույսեր, մեքենաներ, մարդիկ։ Սովորական մարդկանց սովորական կյանք, բայց մակերեսի տակ խավար։ Գիշատիրներ համազեստով, զոհեր, որոնք լռում են, համակարգ, որը փակում է աչքերը։ Նա կարծում էր, որ ավարտել է, որ հատուցումը մեկ անգամյա ակցիա էր, անձնական գործ։ Բայց իր դուստրը խնդրում էր այլ բան։
Նա արդարություն էր խնդրում ոչ թե իր համար, այլ ուրիշների։ Գրիգորյանը նայեց նրան։ Նրա դուստրը, նրա արյունը, կոտրված ու նորից հավաքված, ուրիշ, ինչպես եւ ինքը։ Անունը ինչ է աղջկա։ Մաշա, Մարիամ Սողոմոնյան։ Նա 17 տարեկան է։ Բեր ինձ ամեն ինչ գիտես, անուններ, հասցեներ, ցանկացած մանրամասն։ Ալիսան գլխով արեց։ Շնորհակալություն, պապ։ Նա դուրս եկավ։ Գրիգորյանը մնաց կանգնած պատուհանի մոտ։ Նա հանեց հեռախոսը, հավաքեց համարը։ Մսագործ, սա գորն է։ Արթնացիր, գործ կա։ Դադար։ Կրկին։ Այո, կրկին։ Նա պահեց հեռախոսը։ Պատուհանից այն կողմ արևն էր ծագում։ Նոր օր, նոր որս։ 8 հոգի պարկած էին ջրվեժի քարհանքի հատակին։ 8 դատավճիռ, որոնք նա կայացրել եւ ի կատար էր ածել։ Բայց սա միայն սկիզբն էր։ Այժմ նա գիտեր իր առաքելությունը, գիտեր ինչու է արթնանում ամեն առավոտ։ Համակարգը չէր աշխատում, օրենքը չէր պաշտպանում թույլերին։ Արդարությունը գոյություն ուներ միայն նրանց համար, ովքեր փող եւ կապեր ունեին։ Բայց հիմա զոհերը պաշտպան ունեին։ Մի մարդ, ով 30 տարի առաջ սարսափ էր ներշնչում ողջ մարզին։ Մի մարդ, ումից վախենում էր ողջ քրեական աշխարհը։ Մի մարդ, ով դուրս եկավ ստվերից հանուն դստեր եւ կմնա ստվերում հանուն ուրիշների։ Գոռը։ Նա նորից որոտաց։ Մեկ ամիս անց այն 3-ը համազգեստով, որոնք կոտրել էին Մարիամ Սողոմոնյանին, անհետացան առանց հետքի։ 3 ամիս անց եւս 5-ը Վրաստանի սահմանի մոտ։ Խումբ, որը զբաղվում էր նույն բանով։ Կես տարի անց 4-ը Գյումրիում։ Լուրերը տարածվեցին ամենուր։ Շշուկներ ծխարաններում, նյարդային հայացքներ ուսի վրայով։ Ինչ որ մեկը որսում էր համազգեստով մարդագայլերին, ինչ որ անտեսանելի, անորսալի, անողոք մեկը։ Քննիչները գործեր էին հարուցում, բայց դրանք փլուզվում էին, վկաներ չկային, մարմինները չէին գտնում, միայն դատարկ բնակարաններ եւ մեքենաներ, լքված ճամփեզրերին։ Լրագրողները գրում էին մակրողի մասին, ոստիկանները նրան անվանում էին ուրվական։ Քրեական աշխարհը գիտեր ճշմարտությունը։ Վերադարձել է գոռը։ Բայց Գրիգորյանը փառք չէր փնտրում։ Նա անում էր իր գործը հանգիստ, մեթոդաբար, առանց հետքերի։ Ամեն ամիս Ալիսան բերում էր նրան նոր անուններ, նոր պատմություններ, նոր զոհերի, որոնք վախենում էին գնալ ոստիկանություն, եւ ամեն ամիս գիշատիչների ցուցակը կարճանում էր։ Մի երեկո Ալիսան նստեց նրա դիմաց։ Պապ, այո, դու երջանիկ ես։ Գրիգորյանը մտածեց. երջանկությունը ուրիշ մարդկանց համար է, նորմալների, ես աննորմալ եմ, եւ դու հիմա նույնպես։ Նա նայեց նրան, բայց ես գոհ եմ նրանից, ինչ անում եմ, նրանից, որ դու կողքիս ես, նրանից, որ մենք միասին ենք։ Ալիսան ելքով արեց. Ես էլ։ Նա վեր կացավ։ Վաղը կենտրոն նոր աղջիկ է գալիս Վանաձորից, պատմությունը վատն է։ Գրիգորյանը գլխով արեց. Բեր ինձ անունները։ Նա գնաց։ Գրիգորյանը մնաց նստած բազկաթոռին։ Պատուհանից այն կողմ իջնում էր գիշերը։ Ինչ որտեղ քաղաքում քնած էին գիշատիչները, վստահ իրենց անպատժելիության վրա։ Նրանք չգիտեին, որ իրենց ժամանակն ավարտվում է, որ ստվերն արդեն շարժվում է դեպի իրենց։ Գրիգորյանը փակեց աչքերը։ 8 մարմին քարհանքի հատակին։ Առաջին 8-ը։ Նրանք, ովքեր դիպան իս դուստրը։ Բայց նրանց հետևից եկան ուրիշները, եւ էլի։ Նա չգիտեր քանիսն են լինելու ընդհանուր առմամբ։ Տասնյակ, հարյուրավոր, դա նշանակություն չուներ։ Նա կանի դա, քանի դեռ կարող է, քանի դեռ ուժ ունի, քանի դեռ կան նրանք, ովքեր ունեն պաշտպանության կարիք։ Իսկ երբ նա հեռանա, Ալիսան կշարունակի։ Նա արդեն սովորում էր ոչ թե սպանել, այլ փնտրել, գտնել զոհերին, հավաքել ինֆորմացիա, կառուցել ցանց։ Իր ժառանգությունը։ Ոչ բիզնես, ոչ փող, արդարություն։ Այն ինչը չի տալիս պետությունը, այն ինչը վերցնում են ուժով։ Գրիգորյանը բացեց աչքերը։ Ժամանակն է։ Նա վեր կացավ եւ դուրս եկավ գիշերվա մեջ։ Որսը շարունակվում էր։ Ընկերներ, այսպես ավարտվեց այս դաժան ու անողոք պատմությունը։ Տիգրան Գրիգորյանը ոչնչացրեց նրանց, ովքեր կոտրել էին իր դուստրը, բայց նա կանգ չառավ։ Նա հասկացավ, որ նրա պես հազարավորներ կան, եւ որ համակարգը երբեք նրանց չի պաշտպանի։
Իսկ դուք ինչ եք կարծում։ Ճիշտ էր հայրը։ Արդյոք նա ուներ բարոյական իրավունք ինքնադատաստան տեսնելու, երբ օրենքը հրաժարվեց աշխատել։ Թե նա դարձավ նույնպիսի հանցագործ, ինչպիսիք էին նրանք, ում ոչնչացրեց։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Սա ծանր ընտրություն է, եւ ինձ համար կարևոր է իմանալ, թե ինչ եք մտածում դուք։ Եթե Գորի պատմությունը ձեզ լարվածության մեջ պահեց, աջակցեք տեսանյութին լայքով եւ անպայման բաժանորդագրվեք ալիքին։ Սեղմեք զանգակի վրա, որպեսզի բաց չթողնեք նոր պատմությունները նրանց մասին, ովքեր արդարությունն իրենց ձեռքն են վերցրել։ Պահպանեք ձեզ եւ ձեր մերձավորներին։ Եվ հիշեք, կան հանցագործություններ, որոնց համար չեն դատում, դրանց համար պարզապես թաղում են անտառում։ Շնորհակալություն դիտման համար։ Մինչ նոր հանդիպում։